Ողջունեմ բոլորիդ սիրուն ընկդիներ։ Ես Տեր Շաբաժ քահանա Սիմոնյանն եմ Դիլիջանի հոգևոր հոբիը։ Բոլորիդ բարի ընդդրում եմ ախտում, որբիսի Աստո խոսքը մեր մեծ զորանա, սփռվի ինչպես Փոգոս արաքեալն ասա, հավատքը զորանում է, լսելուց, այնպես էլ mapstructում, որբիսի այս քարոզները կամ Սուրբ Գրքի սերտողության դասերը ամենքիդ հոգու փրկության համար՝ մի կաթիլ ջուլինի, որբիսի կարողանանք մերդեր Հիսուս Քրիստոսի սիրով ու խաղաղությամբ ապրել այս աշխարի մեջ։ Կանոն հոր եւորтво եւ հոգուին սրփո ամեն ես եմ մի վախեցեք այսօր սիրելիներ առաջավորած պահքի բարեկենդանն է որ հաջորդ 5 օրերը մեզ համար խիստ պահեցողության օրեր պիտի լինեն որ միայն հայ եկեղեցուն եւ հայ ժողովրդին է հայ, այս պահքը գրիգո լուսավորچی սահմանած ն իբրև ապաշխարության իբրև դարից առաջ կատարվող մի մեծ գործողություն որ ազգovi 5 օր պահք պահեցին հետո նոր արժանացանք մկրտության եւ քրիստոնեայ կոչումը կրելու եւ ահա այսoverline կենթանի Իրաքին մեզ համար դրված է Հովանեսի אביտարանի փոխրիկ հատվածը որ կոչում է Հիսուս քայլում է ջրերի վրայով ցույց տալու մեզ թե ինչպես պետք է հավատանք ինչպես առաքյալների պես նեղցան ողին Հիսուսը մեզ համար ուրվական չպիտի դառնա եւ ինչպես նաեւ փորձությունը բيدي կարողանանք Հիսուսի հետ հաղթահարել մինչ այս դռվագը տեղուն է ցավ մեծագույն հրաշքներից մեկը Հիսուս ինքը հացով 10000 մարդու գրեթե կերակրեց Եվ այսօրվա ողերը սկսվում էր այսպես որ երբ որ տեսան հրաշքը կատարվեց ուզեցին Հիսուսին թակավոր դասներ իրենց համար բայց Հիսուս հրամայեց առայքաններին որպեսի նավը նստեն եւ ծովի մեջ կողմը անցնեն իսկ ինքը բարձացավ լեռը միայնության մեջ աղոթելու եւ դիշերվա մի հատվածում որ սուրգրկի մեջ դա տեսնում են դիշերվա Ռուսաբացի 3-ից 6-ը այս ժամանակա հատվածում մեծ փոթորիկ է տեղունում։ Եվ араայքաները, որ հմուտը ծկնորսներ էին, առաջին անգամ են չէր որ 기շերով ծով էին դուրս եկել, հանկարծ զգացին, որ կորչում են, ալիքները ծածկում են նավակը։ Եվ այդ վախի անհանգստության մեջ Հիսուսին տեսան, որ Ժիրայու քաղաք գալիս էր։ Եվ մի բախ կարծեցին, որ, որ ուրվական է, եւ Հիսուսն միջափեց ասաց։ Ես եմ՝ մի փախեցեք։ Եվ Մաթեոսի ավետարանի մեջ ասում է Պետրոսն ել ասաց ներեթե դու ես, այնպես որ որ գամ քեզ մոտ։ Եվ ջրակարելով գնաց Հիսուսի մոտ, մի պահ երբ ալիքներին նայեց, սկսեց սուզվել, եւ Հիսուս ասաց. «Ինչու կասկածեցիր»։ Եվ խնդրեց ጢրոշն ասելով՝ «Տեր, օգնիր ինձ»։ Եվ դուրսանեց, նավակ մտան ձովը հանդարտվեց, խաղաղվեց, եւ առաքյալները երկրպագեցին Հիսուսին ասելով՝ որ «Աստո, Որդին ես»։ Ես եմ՝ մի վախեցեք։ Ինչքան կարևոր բառը՝ «Ես եմ»։ Ես եմ, որ ստեղծեցի ձեզ եւ հավիտյանս ես հետ պիտի լինեմ։ Ես եմ, որ նեղության, դժվարության մեջ պիտի օգնեմ ձեզ հաղթահարելու եսեմ որ չարի հարցակման ժամանակ պարիս պիտի լինեմ ձեզ պահպանելու համար եսեմ որ ձեր մշուշոտ ապագային լուսավոր պատուհան պիտի բացեմ գեղեցիկը տեսնելու եսեմ որ մեր ցավի ու եղության մեջ մխիթարություն պիտի ստանանք շատ կարճ երկու բառ բայց մի ամբողջ զորություն ճշմարտություն որ քրիստոնյայի համար աննրաժեշտություն որ այս երկու բառը հասկանանք Օբե Հիսուս Մեսիա մարդ։ Մինչ այդ առ երեկոն Հիսուս շատերին բժշկեց, ասումի ամբողջ օրը հիվանդներին բժշկեց, բայց ոչ փոքր Հիսուսին ճaraչարեց իր ཐակավորը լինելու։ Ոչ փոքր ճուզեց։ Չասացին թե ինչքան լավ ես դու, որ մեր ցավերը կրում ես, մեզ բուժում ես։ Մեր տեսողությունը վերականգնում է մեր խուլ ականջները լսում են մեր կաղ ոդքերը ամրացան մեր անթամալույց մարմինները բժշկվեցին բայց իբրև 5000-ը տղամարդ եւ ճաշփած կանաց ու երեխաներին կերան հաց ու կշտացան ու զեցին Հիսուսին թագավոր դարձնել եւ դրա համար Հիսուս հրամայեց աշակերտներին ծովի մեուս կողմը անցնելու որպիսի աշակերտներն էլ չ Եgroupby զնան Հիսուսին միայն այդ կերակրի համար իրենց ཐակավորը դարձնել։ Երբ որ Հիսուս առաքյալներին ասաց գնացեք, ասում է ինքը բartzածավները միայնակ աղօթելու համար։ Սա երկրորդ կարևոր հատվածն է մեր կյանքի մեջ հุշելու որ այն մարդիկ, ովքեր իշխանություն ունեն, ժողովրդին հեկավարելու, առաջնորդելու, անպայման պիտի առանձնանան աղոթելու որպիսի ծիրոջ զորութիւն առաջնորդեն ժողովրդին պիտի առանձնանան աղոթելու որպէս իրենց թերութիւներն ու սխալները տեսնեն պիտի առանձնանան աղոթելու որպէսի իրենց տկարութիւնը Աստուծո զորութիւնը լծեն պիտի առանձնանան աղոթելու որպէսի հասկանան որ այս տեզերքը Աստուն է պատկանում եւ <th>ակավորները իշխանները Եպիսկոպոսները, վարդապետները ամեն տեսակ իշխանություն Աստծուց է տրված եւ այդ իշխանությունը Աստուն спаսավորելու համար է, ոչ թե մարդկանց իշխելու համար։ Եվ սրան համար առակաց գիրքը միշտ հիշեցնում ասելով, որ ովքեր որ թակավորներն են, իշխաններն, Աստծո տան մեջ արկված спаսավորներն, եւ եթե ճշմարտությամբ չեն պահում Աստծո օրենքները, դատաստանի ժամանակ նրանք ներուն չպիտի ստանան։ Բայց ասում է Ռամիկի համար, աղքատի համար Աստված ողորմություն ունի։ Եվ հատկապես հոգևորականներին է հիշեցնում սա, որ եթե հոգิวը աղօթող չէ, նա չի կարող Աստծո եգերեցին կանգնում բահել։ Եվ աղօթելով Հիսուս մեզ օրինակ տնում, որ մենք ինչքան էլ ճաշտոնի մեջ լինենք, կարկভাস են կարևոր գործի առաքելության առանց աղօթքի մեր առաքելությունը չ|"); միթի հաջողի ինքը որ աղօթների պատաստանողներ մարդկանց աղօթների լսողներ հանկարծինքն է աղօթում եւ ասում եմ ու թողնում եմ որ աշակերներին ասած ծովը նստեք նավը ծովի մեջ կողմն անցեք եւ գիշեր էր որ հայտնվեց մոտավորապես 10 ժամ հիսուս աղօթքի մեջ էր եւ տեսեք ինչքան գեղեցիկ օրինակ աստվածը աղօթում է մարդկանց համար Հիսուս գիտեր, որ փոթորիկ պիտի լինի։ Շատ լավ գիտեր vararkianները, որ գնան, այդ դիշերծովը պիտի ալեկոցի։ Բայց ուղարկեց, որpիսի նախ իրենք էլ negutian մեջ աղոթել սովորեն։ Եվ ոչ թե արարչին, որ գալիս էր ծովի վրայով ուրվական տեստեն։ Մենք մարդիկս, երբ որ հավատում ենք Հիսուսին, հենց որ negutian մեջ ենք լինում, ցավ ենք ունենում մեր կյանքի մեջ ամ ծախորդություններ են պատահում։ Մենք էլ կարծես թե մեր կյանքից Հիսուսին հանում ենք, կամ Հիսուսը մեր կյանքի մեջ ուրվական է դարնում։ Այլևս չենք տեսնում այն Հիսուսին, որինչ այդ նվիրումով աղոթում էինք ու խնդրում էինք։ Դաثارում ենք, ենք Աստծուն վստահել։ Առաքյալներն էլ նույնն արեցին։ Կանեվոր իրենք հմուտ զգնորներ էին, վստահ էին, որ soeverական ալեկոս մի 기շեր որ 1000 անգամ գուցե հանդիպել էր իրենց։ Այս մեկն էլ պիտի հաղթահարեն բայց հանկարծ տեսան որ այս մեք անհաղթահարելի է եւ իրենց կյանքը կախված է այն փասից եւ այլեւս այլ աղաղակում էին չգիտեն ու՞մ կանչելով եւ Հիսուս բարձունքից նայում էր ինչեւ նավը կհաստներ ծովի մեջ տեղը ինչու է Հիսուս վերևից նայում նախ մեր կյանքի մեջ էլ երբ որ մենք առակելության ենք քոչվում կամ ինչպես հայրերն են ասում երբ որ Մարտը քրիստոնյա է դառնում, artney իս պատերազմը հայտարարում դժոխքին ու սատանային։ Այդ դժոխն ու սատանան պիտի կանգնեն մարտու նեղություններ բալ։ Հայրերը մեզ սովորեցնում են որ այդ ծովը աշխարն էր եւ ալիքները աշխարից եկող նեղություններն ու չարչարանքն են որ հարվածում են մարտին։ Երկրորդը ծովը այս աշխարն էր եւ նավակը որի մեջ առաքյալներն էին տiroջ եկեղեցիներ որի մեջ մարդը մտնելով ինչքան դժվարություն, ողություն ցավել ունենա, այդ ալիքներ իրեն չեն կարող մահացու վիրավորանք հասցնել։ Երորդ այս աշխարը այն բոլոր հաճույքներով է մսկանչում, որբիսի մենք տiroչ ենք մորանանք։ Եվ մեկը իրական հովիվը, բարի հովիվը, որ Իրուսելին վրա էր մեստանում, իր ուրախությունն ենք մենք վերビス կանգնած աղոթում էր ու նայում էր տեսնել Մարտը նեղցան պահին իրեն կդիմի, թե կշարունակի իրեն վստահել։ Եվ կյանքի մեջ փորձություներն պատահում, մենք շատ հաճախ ասում ենք, որ աստծո կամքով էր, ուրեմն այդպես պիտի լիներ։ Շատ նոր պիտի լինենք այստեղ, որովհետև աստված երբեք չի ցույց տուն, որ մարտը փորձության մեջ ին աստված փորձություն չի տալիս մարտուն։ Եվ աստված երբեք մարտուն չի փորձում բայց աստված գիտի որ այդ փորձությունը պիտի լինի աստծո դիտությամբ է լինում մարդը փորձվում է խավելով տարվելով իր ցանկություններից մենք շատ հաճախ ենք ասում որ նպատակը արդարացնում է միջոցները բայց երբեք բոլոր միջոցները չէ որ արդարացի են եւ կարող են մեր նպատակներն արդարացնել եւ ասած չի օրտնում եւ աստծո կամքով չէ այդ նպատակներին ինչին որ մենք հասնում ենք բայց աստված գիտի եւ երեք պատճառով է ցույլ տալիս Տերը, որ փորձությունը մոտենա մեզ։ Առաջին, որբիսի մենք մեր հավատքի մեջ ամրանանք։ Մեր տկար ցույլ հավատքը, եթե մենք համարցակենք, մեն համարցակությունը բավարար չէ չարի դեմ պայքարն է պիտի համարցակ հավատք ունենաս եւ համարցակ վստահություն ուննաս պայքարելու այդ չարի դեմ։ Երկրորդ տերը թույլ է տալիս, որբիսի սատանային ցույցն է, որ իր ստեղծած մարդը անգամ կարող է հաղթել չարին, եթե միայն հավատա, վստահ լինի։ Այս եսեմ բառը միշտ իր մտքի մեջ ունի, որ Հիսուս ինչ էլ որ լինի անդավաճան ստիրով կափարծե մեզ եւ գալու է մեզ հետ բոլոր բոլոր այն ճանապարհներով, որ փրկության է տանում։ Եվ երրորդ, որբիսի մեր քրիստոնյաների Փորձությունը, նեղությունը, որի մեջ մենք չտրտընջանք, չդժգոհենք, պատճառ դառնա մեկ ուրիշ մարդու դեպի Քրիստոս գալու։ Այսօրվա կյանքի մեջ մարդիկ շատ հեռացած են Աստծուց։ Միայն նեղության ողին են որ մարդիկ Աստծո հետ են։ Եկեղեցիները ժամանակին լեփ լեցուն էր։ Մարդիկ իրենց ողը սկսում են Աստծո հետoverlineով, Աստծո հետ, հետ ողչակուրվելով, Աստցուն սեր խոստովանելով։ Այսօր է որ միայն նեղության ողին են գնում ոչ թե սերը խոստովանելու Աստծո հանդեպ, այլ խնդրելու որ մեր այս ժամանակը որ կյանքը պահպան, որ մեր կoronչական այս կյանքի մեջ մեզ հաջողություն ապահովի։ Եվ ինչքան որ մարդը հերանում է Աստծուց, այնքան էլ նեղությունները, դժվարությունները, փորձությունները մեր կյանքի մեջ շատանում են։ Եվ այ այն ողին, որ արարականները չեն սпасում, Հիսուս Ջիրա քալելով գալիս էր իրենց եւ առակայաները վախեցան։ Մի պահ կարծեցին որ ուրվական են տեսնում։ Մեր կյանքի մեջ է այդպես է։ Նեղության պահին մենք ամեն մեկից ուզում ենք օգնություն տեսնել։ Թով կգամես օգնելու, ով մեզ բարի լուրը կբերի, ով մի լավ լուր կբերի, մեր կործրած ζαվակի, մեր սпасող են վերադարձի մասին, բայց մոռանում ենք աստուն տեսնել։ Եվ Հիսուս կարծես մշուշոտ ամպի պես ծածկվում էր աչկերից եւ չենք ուզում Հիսուսին տեսնել, որ միշտ գալիս ինքը մեզ խոստացել է որ մեզ հետ պիտի լինի մեր ամբողջ կյանքի ընթացքում ոչ իբ աշխարի վախճանը, ոչ մեր ծնողները, ոչ մեր զավակները, ոչ մեր ընկերներ ու բարեկամները միշտ մեզ հետ չեն։ Հիսուսը միակն է, որ միշտ մեզ հետ է, թե մեր ցավի մեջ, թե մեր ուրախության մեջ, թե մեր դժբախտության մեջ, թե մեր անօգնականության մեջ Հիսուսը միակն է որ անդավաճան սիրով կափացեմ ես եւ ուզում է որ մենք միշտ այս բառը լսենք ես եմ մի վախեցեք Ինչու է հաճորդ բառը tern ասում մի վախեցեք Նégությունները շատ հաճախ մարդկանց մեջ վախ են ներշնչում հատկապես կյանքը կորցնելու զավակին կորցնելու իր ուրախություն ու իր երջանկությունը կորցնելու Այդ վաղը, այսօր շատ-շատ է մեր կյանքի մեջ ներշնչվում ես։ Ամեն օր համացանցի մեջ, հերոստացույցի մեջ մարդկային զրույցը միայն ват լուրերից է։ Զոհվեցին, սպանվեցին, ավտովթար Yerevan-ը, դանակահարեցին, կրակեցին, թիկունքից հարվածեցին։ Ամեն Ամ օր միայն այսպիսի լուրեր ենք մենք լսում մեր կյանքի մեջ։ Բարի լուրը շատ քիչ ենք մենք լսում։ Եվ գրեթե բարի լուրը չի մնաց աշխարհի մեջ, բացի Աստծո վերած բարի լուրից։ Եվ վախը երկյուղ է ծնում։ Եվ արդեն անվստահությունը, եւ Սուրբ Գիրքն ասում է, որ վախը սիրո փակասից է։ Ուրեմն ական չենք սիրում Տիրոջը, որ անգամ մենք վախ ենք զգում, եւ այդ վախը վստահություն չի Աստծո հանդեպ։ Ագոթելով է որ մարդը Փողորմություն է գտնում Աստուծ, եւ արդարությամբ է ապրում Աստոքյանքի մեջ։ Եվ եթե մեր նեղության մեջ մենք դաթարենք աղոթել, մենք իրականում կվախենանք։ Կվախենանք ոչ թե որ մահը պիտի գամես, այլ պիտի վախենանք որ չհասցրեցինք մի բան էլ ավելին անել այս աշխարհի մեջ։ Բայց մեր ապրած ամեն վարկյան, ամեն րոպեն Աստում փնտրելու Հիսուսի հետ լինելու համար է։ Եվ երբ որ վստահեցին, հասկացան որ Եկողը Հիսուսն է։ Պետրոս Արաքյան ասաց, «Տեր, ուզում եմ գալ քեզ մոտ»։ Ոախը դուրս եկավ եւ քաջ էր Պետրոս Արաքյան, անվախ էր եւ իր անվախությամբ ասաց, «Տեր, ոչ թե նրա համար, որ համոզվեր, դա Հիսուսն է, այլ ցույց տալու ում է, ով որ վստ아ում է Հիսուսին, հավատում է Հիսուսին, առանց կասկածելու, առանց երկմտելու, նա կարող է անգամ ծովի ալիքների վրայով քայլել»։ Ալեկոծված ծովի վրայով քայլել։ Եւ միշ գնում էր դեպի Հիսուս, շատ հังգիստ էր ու խաղաղ էր, թեև շուշ բոլորը վախեր, գොරոցեր եւ ալեկոծություններ։ Բայց Պապ նայեց ծովի ջրերին ու ինչ եղավ, սկսեց Պետրոսը սուզվել, խեղտվել։ Ինչու՞ կասկածեց։ Վախեցավ, որ գուցե չհասնի Հիսուսին։ Մեր աչքերը միշտ ուղիղ պիտի նայեն Հիսուսի աչքերին, ի՞նչ։ Եթե որ մենք շեղվում ենք, Մեր աչքեր ուրիշտեղ են նայում, ուրիշտեղ են մեր փրկությունը փնտրում, մենք խեղտվում ենք այս կյանքի べるած բոլոր տեսակի նեղությունների մեջ։ Երբ Հիսուս ծերմնացանի առակը պատմում էր եւ ասում էր, որ ծերմի մի մասը ընկան փշերի մեջ եւ փշեր հելան ու խեղտեցին, օրինակը 1-ն է, որ մենք մարդիկ է որ Աստծո խոսքը լսում ենք, հավատում ենք բայց вах ունենք եւ այս աշխարհի নেգությունները, դժվարությունները հոксերը գալիս են, մեզ խեղտում են եւ մեր հավատքը միանգամից մեռնում է։ Պետրոս Սարաքյանն է այս մարդ օրինակը եղա մեզ համար։ Մի պահ վախեցավ եւ կասկացեց։ Եվ Տերն ասաց. Ինչու կասկացեցիր։ Ինչու կասկացեցիր։ Մեր կյանքի մեջ բազում անկամներ են այս ճանապարհով անցել կասկածել ենք որտեւ հավատքը ոչ թե մերը դառնալը պայքարի կասկածների հուսահատության երուցիան դժվարության պայքարը ոչ թե այդ հավատքի մեջ դու հաստատվում ես եւ այդ հավատքը քոնն է դառնում բոլորս էլ կասկածել ենք արդյոք աստված մեզ լսում է թե չէ ինչու պատահեց ի՞նչ է աստված մեզ ցի սիրում եթե այդպիսի բաներ մտածում են արդեն կասկածել են Աստված այնքան է մեծ ցերում, որ երբեք չի ցանկացել մեզ ցավ պատճառել։ Երբեք չի ուզել, որ մարդը նեղության մեջ լինի։ Այդ մենք ենք, որ մեզ համար նեղություններ ենք ստեղծում։ Կարծես թե անընդհատ ուզում են մեր կյանքը դժվարացնել, որpիսի ցույց տան, որ մենք կարող ենք ուժեղ լինել։ Բայց գալիս է միտք, որ մեր ուժերը սպառվում են, որտեղ նախ աղոտքը չկա մեր կյանքի մեջ, եւ Հիսուսի կողքը չկա։ Ես եմ միախեցի։ Եվ մի անգամიც աղաղակեց՝ Տեր, փրկիր ինձ եւ ձեռը իսկույն Հիսուս մեկնեց եւ Պետրոսին հանեց։ Սա է մեզ օրինակ, որ մեր ցանկացած աղաղակ Տերը լսում է եւ այդ ձեռքը միշտ մեկնած է մեզ։ Շատ եմ այդ օրինակը պատնել Դավինի պատկերը, երբ Աստծո ձեռք այսպես մեկնացա Ադամին, Ադամի ձեռքն էլ է մեկնած Աստծուն, բայց մաթ այսպես ցալված է։ Եվ այդ ցալված մատն է որ ցույցի տալիս որ Աստծո եւ մարդու ձեռը համդիպեն բռնեն իրար ձեռք։ Մեր ձեռքը միշտ ցալված է, ամբողջությամ բացված չէ։ Մենք չենք obacillus ամբողջությամ բացվում։ Վախենում երպեմ են երբեմն։ Երբեմն նամանչում ենք։ Երբեմն են չենք ուզում։ Երբեմն էլ ուզում ենք, բայց քալ չենք անում։ Մեր հայրերը մեզ ասելով որ Դուք խնդրեք Աստծուց, որ օրտնի ձեր ցորը, բայց երբեք մի խնդրեք, որ Աստված ձեր փոխարեն աշխատի։ Աստված օրտնում է, ծացում է ճանապարհը, տալիս է, բայց մենք մեր բաժին ցորը պիտի անենք։ Եվ մեր բաժին ցորը դեպի Աստված ծածվելն է։ Աստծո առաջ մեր սիրտը ծածելն է։ Ոչ այն ծնկելով ու գլուխ ոնարելով չէ, որ Աստծուն պիտի երկրպագենք, այլ հոգովս ծրտով մարտը պիտի երկրպագի։ Միայն ծնկելով ու խոնարվելով չէ որ մեր հավատքը |");||");| երևա, այլ մեր առաքինություների մեջ պիտի աստված երևա։ Միայն ծնկի իջնելով չէ որ մենք հավատում ենք Աստծուն, այլ նաև ողորմության ճանապարով է ապացուցում են մեր հավատքը, եւ մեր հավատքը կենթանի ենք դարձնում։ Եվ Պետրոսին հանեց, նավակ մտան, ոչինչ չասաց Հիսուս, միանգամից ալեկոծություն ու փոթորիկը խաղաց viewBox։ Եվ աշակերտները երկրպագեցին ասելով որ Իրոք որ դու Աստծո որդին ես։ Եթե մենք երթուլտանք որ Հիսուս մեր կյանքի նավակի մեջ էլ մտնի, մեր կյանքի բոլոր ալեկոծություններն եր մի անգամիս պիտի դադարեն։ Մինչև Հիսուսը մեր կյանքի Տերը չլինի, մեր հույսն ու ապավենը չդառնա, մեր ցերը չլինի, մենք նրան ամեն օր սերջ խոստովանենք, մեր կյանքում ամեն օր ալեկոծություններ պիտի լինեն։ Ա<li>քները պիտի դան ու հարվածեն մեզ։ Մեր կյանքի նավը պիտի սուզվի, եթե մենք Հիսուսին ցույց չենք տվել, որ մեր նավի նավապետն ինքը դառնա։ Եվ ղեկ իր կյանքի, մեր կյանքի ու ձերքը վերցնի։ Այս հravերով է, որ մենք պիտի առաջավորած պահքի մեջ մտնենք։ Մաքրվելու, սրբվելու մեր աչքերի, մեր ձերքերի, մեր լեզվի մեղքերից մեր չարախոսությունից բամբասանքից ծանեցքից նզովկից շողոքորթելու ստրտընջալու դժգոհելու հարվածելու սփանելու զողանալու կեղծելու սրանք բոլորը մեխքեր են որ մեր նավը վնասում են այդ ալեկոծությունները այսպեսի տեսքով են գալիս պարտադիր չէ մենք նավի մեջ դինենք Իրանական ծովի ալիքները տեսնենք, մահվան վտանգը զգանք, կամ պատերանս գնանք, որ մահվան դեմ դեմ տեսնենք, մահվան աչքերի մեջ տեսնենք որ հավատանք, չէ։ Սրանք էլ են սփանում։ Սա հոգին է սփանում։ Իսկ հոգին մեռավ, մարմինն այլևս ոչ մի բանի պետք չէ։ եւ աղօթքը میر հոգու շունչն է։ Աղօթքը մեզ ապրեցնող զորությունն է, որով Հիսուսը օրինակը ցույց տվեց, թե ինչպես ապրեցին արաքյաներ իրենց նավակի մեջ այս օրինակն եմ ես փակած որ մենք ամեն օր լսենք այս բառը ես եմ մի վախեցեք այսօր ամեն օր խոսում են նայ վաշխարի վաղճանի մասին որ մարդկանց ուզում են ճիպավորեն մարդկանց ուզում են ամբողջությամբ վակտինացնեն սա չարի իշխանությունն է մի բան մռանում են աստված մեզ հետ է Եվ եթե վերջին խոսքը աստүн չպատկաներ, մենքը խեղագրվել էինք այս աշխարի մեջ։ Մենք չենք կարող մեր ամեն օրը ճիշտ ապրել։ Այս վախ ամեն օր այսպես ներշնչում է մեզ։ Ամեն օր մարտիկ համացանի մեջ նյութեր են գծում։ Աշխարի վախճանը մտածել է՝ փախեք, շուտ արեք, հասեք։ Որ գնանք, եթե Հիսուսը մեր կողքն է և գալիս է մեր կողքով։ Մեր կյանքի մեջ է Հիսուսը։ Արанց աստoglossություն մեր գլխից մի մազ անգամ չի կարող պակասել։ Եվ ով կարող է ինձ մազերը պակաս, ինձ կյանքի օրերը կրճատել, եթե մեղքը չայտամենքի պատճառը։ Եվ մեղքի ալեկոծությունից է, որ մեր կյանքի մեջ բտաններ, փորձություններ ու նեղություններ կան սիրելիներ։ Թող tiroch այս հราวերը ես եմ մի վախեցեք, մեզ համար ոչ մի հราวեր լինի, կոչ լինի այլ ապրելու հրավեր է լինի ապրելու այդ բարերով ես եմ մի վախից որովհետև Հիսուսը մեզի ուսերին տանող աստվածն է մեր werke-ը բուժող աստվածն է մեր ցավերին դարման եղող աստվածն է հիսուսը մեզ հետ տարապող աստվածն է մեր ուրախությամ ցնցացող աստվածն է եւ չի կարող մեր կյանքի մեջ վախը տեղ ունենալ ցավը երկյուղը տեղ ունենալ եթե մենք հավատում ենք Եվ վստահում ենք իրեն՝ Հայժում եւ Հավիդյանս, Հավիդենից։ Ամեն։ Օգաստոս ծերը Սուրբ ոգու շնորհ եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի սիրո հաղորդից ամենքի հետին՝ Հայժում եւ Հավիդյանս, Հավիդենից։ Ամեն։ Եվ ծուրես համացակած այն barbar-ով, բանալës վերանս, կարտալës քեզ ձերնա որ է թաւին երկեւ եւ ոսը Thank <laughs> you. Տեր օրհնի ամենքիդ, խաղաղությունը սիրո մեջ բահի, եւ սիրո Աստվածը թող ամենքիդ ընտանիքների մեջ զորություն, ապահանություն բահի, որպեսզի երբևէ չսասենք ու չվախենակ այս աշխարի բոլոր নেգություններից ու դժվարություններից։ Աստված պահապան ամենքիդ։